Բարև ձեզ, ես Լիանան եմ Թադևոսյան, աշխատում եմ Gradus Solutions կազմակերպությունում որպես հիմնադիր տնօրեն։ Մենք նորաբաց կազմակերպություն ենք, զբաղվում ենք մարքեթինգային, բրենդինգային ռազմավարությունների մշակմամբ, մարքեթինգային հաղորդակցությունների կազմակերպմամբ եւ վարմամբ, ինչպես նաեւ ունենք վաճառքի բլոգ, որտեղ որ անում ենք B2B վաճառքներ ցանկացած ընկերության համար, որպես outsource կազմակերպություն, ինչպես նաեւ ունենք էլեկտրոնային կոմերցիայի տեղ, տալիս ենք Հայաստանի միջին եւ փոքր բիզնեսին հնարավորություն ներկայանալու Amazon շուկայում եւ իրենց վաճառքները կազմակերպելու Ամերիկայի միացյալ նահանգներում։ Ունեմ երկու բալիկ, մեկը 6 տարեկան, մյուսը 2-ս։ Մեծ բալիկս փոքրուց եղել է շատ արտիստիկ, պարել է միշտ, նկարում է շատ լավ։ 3 տարեկանից մենք հաճախել ենք Փարի խմբակ եւ հիմա արդեն ինքը իր համերգներով է հանդես գալիս տարբեր հարթակներում։ Շատ սպասում եմ տեսնեմ, թե ինչպես կսովորի դպրոցում, այս տարի մենք լինելու ենք առաջին դասարան, հաճախելու ենք առաջին դասարան։ Ինձ հետաքրքիր է, թե ինքը ինչպես այդ փորձությունը կհաղթահարի, ինչ նոր հետաքրքրություններ ձեռք կբերի եւ ինչպես իր ամոթ կստացվի այդ ուղին։ Ընդհանրապես ինքը միշտ եղել է շատ ավելի հասուն, ինձ հետ միշտ եկել է բոլոր իմ գործնական հանդիպումների, ինձ միշտ հասկացել է։ Իմ հետաքրքիր է, որ իմ վախերից մեկ այն էր, որ երբ որ ես աղջիկ բալիկ ունենամ, ինքը ինչպիսին կլինի, որովհետեւ ես շատ թիթիս չեմ եղել եւ ուզում էի, որ իմ բալիկը լինի ավելի աղջիկ։ Եվ ինքը հենց ի բնեից ունի այդպեսին, ա ինքն էլ ինձ օգնում ա, որպեսզի ես իմ օրվա անելիքները չմոռանամ, իմ մեծ բալիկը բավական հասուն երեխա է։ Երկրորդ բալիկս ընդհանրապես շատ փոթորիկային է, անում ա ինչ որ ուզում ա, երբ ուզում ա, դեռ 2 տարեկան է, մեծ հույսեր ունեմ, որ մի քիչ մեծանա, ավելի կհասունանա, այն առումով, որ իր հետ որևիցե հանդիպման գնալ, որևիցե տեղ գնալ, իան փորձեր կառավարել, ընդհանրապես չի ստացվում, դրա համար մենք ավելի շատ անում ենք այնպես, ինչպես ինքն է ուզում։ Երկու բալիկների հետ կապված, դե առաջինին երբ որ ունեցա, լինելով ավելի տարիքով մեծ, առաջին բալիկս ունեցել եմ 31 տարեկանում, միշտ ասում են ավելի դժվար է լինում, ֆիզիկապես իհարկե ավելի դժվար էր, բայց ես ուրախ եմ, որ բալիկներից ունեցել եմ ավելի հասուն տարիքում, որովհետև կարողացել եմ ավելի հասուն մոտենալ երեխա ունենալու, երեխային մեծացնելու, դաստիարակելու հարցին։ Ինչ դժվարություն եմ ունեցել առաջի բալիկից հետ, երևի թե մեծագույն դժվարություններից եղել է, որ հաղթահարել ենք երկրորդ բալիկի ի հայտ գալը, ինքը եղել է 4 տարեկան։ Մենք այդ ամենը այնպես ենք փաթեթավորել, որ երկրորդ բալիկը իրանվերն է, նվեր ենք բերել հիվանդանոցից, ինքն էլ բալիկին է նվեր տվել եւ ոչ թե իր վրա հավելալ պատասխանատվություն ենք կախել, այլ միասին ենք այդ ամենը արել, ինքը մասնակցել է ինչքան որ ցանկացել է, եթե ուզեցել է որպես պատասխանատվություն գրել է, բայց մենք ոնց որ ընդհանուր նվեր ենք ստացել որպես ընտանիք մեր երկրորդ բալիկին։ Եվ ես միշտ փորձում եմ իր մեջ զարգացնել, որ իր քույրը իր ամենամոտ ընկերն է իր կյանքում, ծնողներից առավել, որտեղ ես կարծում եմ, որ ամենամեծ բանը, որ ծնողը կարող է տալ իր երեխային, դա անսահման եւ առանց որևիցե պայմանի սերն է։ Եվ ես հենց դա էլ ուզում եմ սերմանեմ իմ երկու բալիկների մեջ, թե իրար նկատմամբ, թե շրջապատի նկատմամբ։ Մի բան, որ ինձ միշտ զարմացրել է ու բոլորը միշտ պատմում են, ես դա իմ աչքով տեսա, երբ որ մեր երկրորդ բալիկը հայտնվեց, երկու երեխաների միջի սիրո արտահայտումներն ու այդ սիրո զգացումը աննկարագրելի է, եւ ես ինքս կարողացա ականատես լինեմ նրա, թե այդ բալիկի հայտնվելով սերը ինչպես հայտնվեց եւ ինչքան ուժեղ է այն, հա, երկու բալիկների միջև։ Փոքրից բարուրից աստվածացնում է իր մեծ քրոջը, իսկ մեծ քույրը ամեն ինչ անում է, որպեսզի փոքրը չլացի, ինքը ուզենա իր խաղալիքները խաղակ, իսվի եւ այլն։ Եվ ինձ դա միշտ հիացնում է, թե ինչպես կարող են երկու երեխան իրար այդքան սիրել, էլի։ Դժվարություններ եղել են նաև այն առումով, որ ես միշտ եղել եմ աշխատող, մինչև 30 տարեկան ստեղծել եմ իմ ուղին, հա, եւ այնուհետեւ բալիկ ունենալուց հետո ուզեցել եմ հետ գնամ աշխատանքի եւ իմ ընտանիքը ինձ շատ օգնել է դրանում։ Առաջին հերթին բնականաբար ամուսինս, ինքը, ես հիշում եմ, առաջին բալիկս 3 ամսական էր եւ ինձ շատ պատասխանատու աշխատանք առաջարկեցին ղեկավար պաշտոն,
նորաստեղծ բիզնեսում, եւ ես ինքս այդ ժամանակ բավական բախով մտեցա, որովհետեւ մտածեցի բալիկս շատ փոքր է, ինչպես կարող եմ դա անել, բայց ամուսնուս հետ որ խոսեցի, ինքը ասեց չմտածես, անպայման գնա, ինչով պետք լինի կօգնենք եւ ամեն ինչ կստացվի։ Այդ առումով իմ կյանքում, հատկապես ամուսնական կյանքում, իմ առաջի հենց հենարանն ու իմ առաջի երկրպագուն ինձ ամեն ինչով օգնողը իմ ամուսինն է, ես իրան շատ շնորհակալ եմ։ Իմ բոլոր նախաձեռնություններում ինքը հենց առաջի մարդն է, որ միշտ ասում է՝ առաջ ամեն ինչ կստացվի, հավատա ինքդ քեզ, որտեղ ես քեզ հավատում եմ։ Դրանից զատ իհարկե իմ ծնողները, իրա ծնողները, ուզում եմ անպայման նաև նշել իմ բալիկների դայակին, որը մեզ անսահման միշտ օգնել է մինչև օրս, ինքը մեր ընտանիքի անդամն է եւ աննկարագրելի միշտ մեզ ամեն անգամ հասնում է ժամից անկախ։ Իմ տատիկն էլ մինչև հիմա, աստված իրան երկար տարիների կյանք տա, մինչև հիմա առողջա եւ իր ոտքու ձեռքին, եւ մեր երեխաների հետ միշտ զբաղվում է, իրենց այգեգործությունն է սովորեցնում, ծորախտյուրում ունենք ամառանոց, որտեղ բոլորս միասին հավաքվում ենք, եղբորս երեխաները միասին, եւ ես մեծերի ներկայությունը երեխաների կյանքում շատ-շատ կարեւորում եմ, եւ այդ շփումը, որը որ անգնահատելի է, որ իրանք ունեն, եւ այն օգնությունը, որ մենք ստանում ենք մեր մեծերից, դրա համար Հայաստանում ինձ թվում է դա շատ-շատ հեշտ է կազմակերպել, թե տարածքային առումով, թե մարդկանց կամեցողության առումով, թե մեր մշակույթի առումով, որ բոլորը այսպես թե այնպես ուզում են քեզ օգնած լինեն։ Վերջերս եղած դժվարություններից ուզում եմ նշել, որ տանից աշխատելը բալիկների հետ միասին շատ դժվար է, հատկապես երբ որ փոքրը դեռ չի գիտակցում, որ դու աշխատանքի ես ու ինքը ուզում է դեռ խաղա քեզ հետ, իսկ ես նաև դասավանդում եմ Ամերիկյան Համալսարանում եւ առավոտյան շուտ միացնում եի դասերը, եւ դժվար էր լինում բալիկին համոզել, որ ինքը պիտի հիմա այդ սենյակում չլինի։ Իհարկե այդտեղ էլ թե ամուսինս, թե մեր դայակը շատ-շատ օգնել են եւ հաջողությամբ նաեւ հաղթահարել ենք այդ դժվարությունները։ Մի երևի չասեմ խորուրդ, բայց մի բան, որ ես բոլոր ծնողներին եմ ասում, թե նոր, թե արդեն փորձված, մենք շատերս ենք միշտ մեր վրա կասկածում, ես ճիշտ արեցինք, ենք սխալարեցինք, միգուցե կարող ենք անել ավելինը։ Ես համոզված եմ նրանում, որ ցանկացած ծնող գրեթե միշտ անում է իր առավելագույնը այդ պահի դրությամբ իր բալիկի համար, ցանկացած սիտուացիայում փորձում է անել առավելագույնը, եւ դրա համար ինքդ քո վրա անդադ կասկածել մեղավոր զգալ ընդհանրապես պետք չէ, քանի որ այդ մեղավորության զգացումը հետագայում շատ խանգարում է նույն հարաբերություններում, հարաբերությունների կառուցման, լավացման համար։ Դրա համար ձեզ մեղավոր երբեք մի զգացեք, եթե դուք աշխատում եք կամ նույնիսկ ձեր մասին եք հոգտանում, որովհետև դուք էլ եք մարդ, առաջին հերթին մայր լինելուց առաջ դուք կին եք, որ պիտի ձեր մասին հոգտանեք, դուք լինեք երջանիկ, խնամված, որպեսզի ձեր երեխաներն են ձեզնով հիանան, ուրախանան, դուք միասին լինեք երջանիկ։ Եվ երկրորդը, ինչքան կարող եք, երբ կարող եք, սիրեք ձեր բալիկներին անսահման եւ առանց որևիցե պայմանների, իրենք միշտ լավն են, իրենք շատ պայծառ են, կապ չունեն իրենց գնահատականները, իրենց արարքները, իրանք պիտի իրանք միշտ սիրեն եւ սիրված զգան։ Եվ ինձ թվում է, այդպես մենք կկարողանանք դաստիարակել շատ լավ սերունդ մեր ազգի եւ մեր ապագայի համար։